Jaz vstajam mi vano. Ein Jamana gefel paste de kvarzove, je voč mi aj najzgorcov, šat ajl harcerov, vorom kapvac en orinak, inšur arras pelakan unes vackneri het. Asen kima es verčeres testnem hoktemberi 27-i gorceri het. Hanrutsune mec zarman kia aprelu, mec, vor parzvome tariner šarunak. Ուղղակի վայրահաճո ցեղել մի թեմայով, որի հետ նախագահ Քոչարյանը որևէ առնչություն չունի։ Մեծ կարողություններ չունի ռոբերտը։ Իհարկե ոչ։ Իսկ դուք կարող եք ցուցադրել այդ մեծ կարողությունը։ Ես կարող եմ թվարկել ինչա գրված մամուլում, ընդ որում ինչի է հեշտ թվարկել, որտեվ եթե չեմ սխալվում, մամուլի ըստ մամուլի տեղեկությունների իրեն են պատկանում բոլոր բանկերը, բացի HSBC-ից, դրա համար շատ հեշտ է թվարկել, էլի։ HSBC-ն իրեն է չի, մնացածը պարզվում է իրենն է։ Նույն տրամաբանությամբ ինչ վստահությամբ որ դուք հարցնում եք, ինչ վստահությամբ որ ես պատասխանում եմ։ Խոսքը վերաբերում է մյուս գործերին։ Ես պատահական չէր, որ անդրադարձա դրանց։ Եվ հոկտեմբերի 27-ի հարցին, եւ այդ ունեցվածքին դուք սովորել եք, չէ՞, որ այսպես գլուխը ճոճելով ասում են, դե հոկտեմբերի 27-ը, դե մարտի 1-ը, դե միլիարդները։ Ես ոչ մեկը դրանցից չեմ տեսել, ճիշտ ասած։ Խնդրեմ, ապացույցներ, փաստեր, համեցեք, դուք ցույց տվեք այդ ունեցվածքը։ Այդ հոկտեմբերի 27-ի մասին կան, որ խոսում են։ Ինչ-որ բան կա, որի մասին ինչ-որ մեկը լրում է, այս 20 տարի է։ Ես չեմ կարծում։ Միգուցե նոր քննություն սկսվի, ինչպես։ Համեցեք, ես դրա համար ընդամենը մի քանի օր առաջ արել եմ հայտարություն, տվել եմ այդ հարցազրույցը եւ հայտարություն եմ արել։ Ցանկացած բացահայտում, ցանկացած գործով, որ առնչվում է Ռոբերտ Քոչարյանի ինչ-որ կերպ, այսինքն կա հարց, որը առնչվում է իրեն։ Ցանկացած բացահայտում լինելու է իր օգտին։ Կապրենք, կտեսնենք։